Սիրելի ապարանցիներ, հարգելի հյուրեր, այսօր հավաքվել ենք Ապարան քաղաքի այս գեղեցիկ միջավայրում նշելու Հայաստանի առաջին հանրապետության հռչակման տոնախմբության օրը։ Մենք գիտենք, որ Հայաստանի առաջին հանրապետությունը հռչակվեց Սարդարապատի, Բաշ Ապարանի, Ղարաքիլիսայի հերոսամարտերի արդյունքում։ Եվ մտովին, երբ թերթում ենք հայոց պատմության էջերը, հասկանում ենք, որ մեր ժողովուրդը ունեցել է դժվար, համառ, հաստատուն, կամքով լեցուն, հավատքով հարուստ պատմություն, որի ընթացքում ունեցել ենք և վերելքներ, և վայրէջքներ։ Ունեցել ենք հաղթանակներ, ինչպես Բաշ Ապարանի, Սարդարապատի, այնպես էլ ունեցել ենք պարտություններ։ Եվ այս պահին ուզում եմ ձեզ հետ կիսվել մի գեղեցիկ պատմությամբ, որ առնչվում է ամենայն հայոց Վազգեն Վեհափառի հետ։ Առաջի հայացքից կթվա, թե այս պատմությունը քիչ աղերս ունի այսօրվա հետ, բայց խորունկ հայացքը և սուր միտքը կկարողանա դուրս բերել այդ պատմության մեջից այսօրվա խորհուրդը, այսօրվա խորհրդի նշանակությունը մեզանից յուրաքանչյուրի համար։ Հայ եկեղեցու ծեսի համաձայն, երբ հոգևորական է ձեռնադրվում, հոգևորականին նոր անուն են տալիս։ Այդպես է պատահում նաև Լևոն Պալճյանի հետ, ով դառնում է Վազգեն Աբեղա։ Ձեռնադրությունից հետո Վազգեն Աբեղան մոտենում է իր ձեռնադրող տարեց եպիսկոպոսին և հարցնում. «Ինչու, սրբազան հայր, ինձ կոչեցիք Վազգեն անունով»։ Եվ սրբազանը պատմում է հետևյալ պատմությունը, որ Վանի ինքնապաշտպանությունների ժամանակ Վազգեն անունով մի երիտասարդ փորձում է պաշտպանել իր թաղամասերը և մարտի է բռնում թուրքական կանոնավոր զորքի հետ։ Թեժ մարտերի ընթացքում Վազգենը կարողանում է իր փոքրաթիվ ընկերներով բազում կորուստներ պատճառել թուրքական բանակին, բայց թուրքերը վերջում կարողանում են խաբելով գերի վերցնել երիտասարդ պատանուն և սպանել։ Եվ որպեսզի իրենց վրեժը մինչև վերջ արյունաբույն թուրքը հասցնի ավարտին, Վազգենի անշնչացած դին տանում են փողոցներով, տներով և փորձում են պարզել, թե ովքեր են այդ երիտասարդի ծնողները։ Ահա մոտենում են մի տան, և տան առջև կանգնած է մի կին, որի չորս անչափահաս զավակները տան ներսում են։ Եվ երբ Վազգենի անշնչացած դին գցում են մոր առջև և հարցնում՝ արդյոք սա քո տղան է, մայրը կուլ տալով արցունքները ասում է, որ ոչ, իմ տղան չէ։ Երբ թուրքերը հեռանում են, տանելով նաև իր որդու դին, նա ներս է մտնում և իր չորս զավակներին գրկելով արտասվում, ողբում իր երիտասարդ զավակի մահը։ Ահա սա է Վազգեն Վեհափառին տրված անվան պատասխանը։ Բայց այս պատմությունը կիսատ կմնար, և մենք չէինք խոսի թերևս այս պատմության մասին, եթե պատմությունը ավարտվեր մի հերոս տղայի և մի խիզախ կնոջ պատմությամբ։ Բայց մեզ հայտնի է, որ Սարդարապատի ճակատամարտին այս կինը արդեն իր չորս չափահաս զավակների հետ մասնակցում է և իր ավագ որդու վրեժը առնում է թուրքերից Սարդարապատի դաշտում։ Նման օրինակ պատմություն կա նաև կապված Բաշ Ապարանի հետ։ Բաշ Ապարանի երգի բառերը թեկուզ երկու տողով, բայց շատ խորը մի ամբողջ պատմություն են հայտնում այս ժողովրդի հերոսական պայքարի մասին։ Երգի բառերը ասում են, որ երիտասարդ հայ մայրերը եւ երիտասարդ հարսները իրենց կարմիր գլխաշորերը փոխեցին պատրոնդաշով, իրենց որդիների, ամուսինների, մեծ հայրերի հետ դուրս եկան Բաշ Ապարանի ճակատամարտին եւ աշխարհազորը զինվորականների հետ միասին տվեց մեր հաղթանակը։ Ուրեմն, ինչի մասին է այսօրվա խորհուրդը։ Այսօրվա խորհուրդը չհանձնվելու, պայքարելու, ողբ ու ցավ տեսնելուց հետո գլուխը վեր բարձրացնելու, հավատքով լցվելու, հույսով ապրելու եւ այդ հույսը դարձնելու գործ, դարձնելու աշխատանք, որպեսզի մենք կարողանանք ամեն անգամ մեր հաղթանակները տոնենք ոչ միայն այստեղ, այլ ամենուր, որտեղ որ հայ ժողովուրդը հաղթանակ է տարել։ Մի հայտնի ճշմարտություն կա. պարտված չէ մարդը այնքան ժամանակ, քանի դեռ ինքը իր պարտությունը չի խոստովանում։ Եվ մենք հավատում ենք, որ մենք թերևս մարտում ընկել ենք, թերևս կորցրել ենք մեր զավակներին, բայց մենք դարձեալ ոտքի ենք կանգնելու։ Աստվածաշունչը այդ մասին հստակ ասում է. «Արդարը 7 անգամ որ ընկնի, 8-րդ անգամ դարձեալ ոտքի պիտի կանգնի»։ Մենք այսօր հիշում ենք Արցախի առաջի եւ երկրորդ պատերազմներում ընկած մեր զավակներին։ Մենք այսօր աղոթում ենք իրենց հոգիների համար։ Իրենք նույն քաջերն են, ինչպիսին էին Սարդարապատի, Բաշ Ապարանի եւ Ղարաքիլիսայի հերոս տղաները։ Եւ մենք իրենց հիշատակի առջեւ, իրենց խորհրդի առջեւ այսօր հավաքված այստեղ եւս մեկ անգամ ասում ենք, որ մեր հայ ժողովրդի երթը շարունակվելու է, մեզ ընկճել չի լինի։ Եւ այս ոգին թող տարածվի այս տարածքում, մեր հայոց աշխարհում, այսօր, վաղը եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Խաչի աղաչեսցուք զՏէր, զիսովաւ փրկեսցէ զմեզ ի մեղաց, եւ կեցուցցէ շնորհի ողորմութեան իւրով։ Ամենակալ Տէր Աստուած մեր, կեցո եւ ողորմեա։ Պահպանիչ եւ յոյս հաւատացելոց Քրիստոս Աստուած մեր, պահեա, պահպանեա երկիրն Հայաստան եւ Արցախ եւ ժողովուրդն հայոց, ընդ հովանեաւ սուրբ եւ պատուական խաչիւ քոյ խաղաղութեան, փրկեա ազատեա յերեւելի եւ աներեւոյթ թշնամւոյն, արժանաւորեա գոհութեամբ փառաւորել զՀայր եւ զՈրդի եւ զՍուրբ Հոգի, այժմ եւ միշտ եւ յաւիտեանս յաւիտենից։ Ամեն։